Աղուհացով Անուշ տրամադրությամբ բարի երեկո մեր շատ սիրելի հեռուստադիտողներ եւ շնորհակալություն նրանց, ովքեր ամեն օր ճիշտ այս ժամին միանում են մեզ։ Եվ այսպես տեսնենք, թե այսօր ում ենք հյուրընկալել, ում ենք աղուհացով դիմավորելու ու տեսնենք, թե ինչ է պատրաստելու։ Դե ինչ, շատ սիրելի հեռուստադիտողներ, այսօր աղուհացով կդիմավորենք մի դերասանի, որը շատ հայտնի է սերիալներում, վստահ եմ նրան շատ ճանաչում եք, բայց երբ կարդացի նրա ինքնակենսագրական, ինձ զարմացրեց, որ նա նկարահանվել է գերմանական, պարսկական, ֆրանսիական ֆիլմերում։ Մի խոսքով, այսօր շատ նույնիսկ ռուսական ինձ այս պահին հուշում է, մի խոսքով զրուցելու շատ բան ունենք, այսօրվա մեր հյուրն է սերիալներից ձեր շատ սիրելի դերասանը Լեռնիկ Հարությունյանը, նա իր տիկնոջ Սեդա Հայրյանի հետ է։ Բարի երեկո եւ ծափահարություն ներով աղուհացով ձեզ դիմավորում ենք։ Բարև ձեզ։ Երբևէ ձեզ աղուհացով դիմավորել էին Սեդա, Լեռնիկ։ Ոչ։ Սա առաջին փորձն է, այո, մեր հյուրերն էլ բոլորը դա խոստովանում են։ Ահան։ Աղուհացով ձեզ դիմավորեցինք, շատ շնորհակալ ենք մեզ մոտ գալու համար։ Լեռնիկ, պատմեք, ձեր տիկնոջ հետ երբ եք առաջին անգամ ծանոթացել եւ նրա հետ էլ պետք է այսօր պատրաստեք մեր հաղորդման մեջ։ Կնոջս հետ ծանոթացել եմ 2000 8 թվականին։ Կարո՞ղ եք առաջանալ այստեղ։ Ահա։ 2008 թվականին որտեղ, Լեռնիկ։ Մեր Եղվարդի պոլիկլինիկայում։ Ծաղիկ հիվանդության դեմ գնացել էի պատվաստման։ Կարմիրուկ։ Իդեպ, պարզվում է Լեռնիկ ամենապարտաճանաչ քաղաքացիներից է, որը տարբամիշտ գնում է պատվաստման։ Կեցեք, դուք առողջապահության նախարարությունը ձեզ սերտիֆիկատ է ուղարկելու։ Գնացիք պատվաստման, մենք էլ տեսանք։ Պատվաստման, չէ, չտեսա։ Ինքը գրանցողն էր, դե քանի որ ասեղի շատ եմ վախենում այնտեղ դիմադրել, չգիտեմ, վախենալ, ասեղը տեսնել, փախնել։ Ու ինչ որ լուրջ դեմքով ասած, եթե մենք պիտի մտածենք քո առողջության համար, ուրեմն դուրս արի, թող հաջորդը գա։ Ինչպիսի պատասխան, հետո Լեռնիկ, լրիվ սերիալային է ձեր կյանքը դառնում այդ պահին, Խուան Մարիո, հեռացիր պոլիկլինիկայից։ Հետո։ Հետո մի քիչ անակնկալի եկա, որովհետև իրոք անակնկալ էր այս աղջիկն, ով էս չճանաչեց ինձ, տեղը չի վերում, ու հաջորդ օրը գնացի էլ իր աշխատատեղ, ու ասացի կդառնաս աղջկաս մայրը։ Հենց տենց, հաջորդ օրը միանգամից, հետո Սեդա, ինչ պատասխանեցիք դուք։ Հիմա հաճելի ժպիտով հիշում եք այդ, ինչ պատասխանեցիք։ Զարմացա։ Զարմացա։ Բայց սիրահարվել էիք արդեն։ Չէ։ Լավ, դերդեքը պարզենք, դուք որ փուլում եք արդեն ավելի ջերմացել եւ պատրաստ եղել։ Խնդրում եմ Սեդա, տան տիկնոջ գլխավորությամբ կարող եք մեզ ներկայացնել, թե ինչ ենք պատրաստելու այսօր հեռուստադիտողներն էլ իմանան։ Պատրաստենք ֆրանսիական միս։ Խոզի մսով։ Խոզի մսով։ Եվ ֆրանսիական ինչով է առանձնանում խոզի միս, ուտում ենք մենք հայերը։ Ֆրանսիական ավելի նուրբ ենք դառնում։ Խոզը պիտի ֆրանսիայից։ Խոզը պիտի ֆրանսիայից։ Չէ, ինքը կարա տավարի միս էլ լինի, կարա հավի միս էլ լինի, բայց խոզի մսով ավելի համապատասխան։ Բայց ֆրանսիական, որ ասում են, մի քիչ ավելի նրբահամ են պատկերացնում, այն ինչ որ այդպես է ստացվում։ Փորձենք Սեդա, տեսնենք։ Ինչ է անհրաժեշտ, խնդրում եմ Սեդա, ձեզ գացեք ինչպես ձեր խոհանոցում եւ մեր հեռուստադիտողներին պատմեք ձեր սիրելի ճաշը։ Ինչ է պետք վերցնել։ Ինչից սկսենք։ Սկսենք մսից։ Լեռնիկը կոգնի, կկտրտի։ Համեղ կերակուրներ պատրաստելու գաղտնիկներից մեկը համեղ բաղադրիչներն են։ Պատրաստման ընթացքը կրկնակի հաճելի է դառնում, երբ օգտագործվող մթերքը մաքուր է եւ հատընտիր, իսկ տեսականին բազմազան։ Մարանիկը հավատարիմ է այս սկզբունքներին եւ արդեն 20 տարի է առաջատար է հայկական շուկայում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ։ Բարակ։ Ահա։ Բարակացում ես։ Միսը պիտի լինի մաքսիմում 3 օրվա սատկը, չէ՞։ Լեռնիկ, չէ, թարմ։ Ոսկորը հանի։ Այստեղից։ Փորձենք ավելի արհեստավորշ Երևան։ Նահան։ Չասեցիք, Լեռնիկը իստում է ձեզ խոհանոցում չի օգնում, Սեդա։ Չէ, չի օգնում, բայց մեկ-մեկ անակնկալ է անում։ Ահա։ Ու ինչ որ բան է պատրաստում հետաքրքիր։ Օհ, այդ շատ լավ է, որ անակնկալը ստացվում է։ Լեռնիկ, պատմեք, ձեր կինը պատրաստում է լավ, միջին, թե վատ։ Գոհացնում է ձեզ արդյոք նա խոհանոցում։ Առաջին նախապայմաններից մեկը եղել է իր խոհանոցում լավ պատրաստելը համեղ։ Դեռ չէինք ամուսնացել, արդեն ինքը զարմացնում էր։ Դե ինչ, բնականաբար ամուսնանալուց հետո սկսեց թերանալ։
Bota pândatșeț, în ce vreme Băi, ți-am amintit de cum. Incise vor hen zile haine, nu? Vot ne repandați nume. Da, mi te stai ca apa hovucian, e ce grevat pe mana grichete? De, miguțe, cartofi. Se dă în der hamperiat al jeptume. Ce bați să haitvați spanai, der? Băi, ți-am amintit de cum im bolor în chernere, im șerjapata, bolor se dai în ghiten, vorbesc hamuh patra. Hamuh patra. La va vor restor se dai patra stat, în aia menche în cutum. Du cartes, te mi-i pocăr că mec nabane, ori a rostat ditou nereascana. Պատմիր մի փոքր Շամշադինը շատ հետաքրքիր բնության վայր է, դե ողջունում ենք Շամշադինում մեզ դիտող շատ սիրելի հեռուստադիտողներին, ձեր հայրենակից այսօր ֆրանսիական ճաշ է պատրաստում. Պատմիր մի փոքր Շամշադինի ու քո մանկության մասին, Լեռնիկ. Իմ մանկությունը 4 տարի է ապրել այնտեղ, բայց կան, հիշում եմ, կադրեր հիշում եմ Շամշադինից, բայց հիմա գիտեք ինչ տպավորություն է, ոնց որ սիրտս այնտեղ թողած լինեմ. Անընդհատ կապս պահում եմ, գնում եմ գալիս եմ, այնտեղի օդը, հոտը, ավանդույթները, մարդիկ, չգիտեմ, միշտ իմ համար իրանք մի առանցին բարձրությամբ է։ Պատմեք Շամշադինի ավանդույթների ու այն ճաշերի մասին, որը հենց հատուկ է Տավուշի մարզից Շամշադինին, գիտեմ, որ այնտեղ ավանդական ճաշեր կա ու ձեր տատիկն էլ վստահ է փոքր ժամանակ սյուրպրիզներ է ձեզ համար հավես արել։ Պատրաստում են յուրահատուկ գաթա փռի մեջ։ Փռի մեջ։ Փռի մեջ, հա։ Շամշադինու ամեն մի տանը կա, թե տենց տեղեր կան, բոլորի տանը պիտի լինի այդ փուրը, որտեղ ով էր պատրաստում ձեր տան գաթան։ Մեր տան գաթան պատրաստում էր դե բնականաբար տատիկը։ Տատիկը։ Դե մենք որ էստեղ ապրել ենք, հիմնականում չենք տենց պատրաստել, որ Շամշադին էի գնում, այնտեղ էի ճաշակում այդ համով բաները։ Ինչ աստիճան պետք է ծեծել Սեդա։ Լանգետի աստիճան։ Լանգետի աստիճան։ Մի 6-7 հատ խփում եք, ամեն ինչ տեղն են գնում։ Իսկ թվաց էս չակու չի ճաշճանի տակ պիտի։ Իդեպ Լեռնիկ, երբ քեզ ճանաչում ես սերիալներից, իհարկե կերպարներն են դրա մեղավորը, բայց մի փոքր ավելի այլ տպավորություն է, երբ կյանքում ճանաչում ես, պարզվում են, որ Սիմբան կինոյի վերջում հառուցն է, չէ՞ դառնում։ Այդ դրանից է։ Պատմիր մի փոքր քո կերպարների ու իրական Լեռնիկի մասին։ Կերպարները հիմնականում բացասական են լինում, մենակ կարծում եմ սպիտակ ֆիլմներ, որ ողբերգություն խաղացի ու դրական կերպարեր, բարի, հիմնականում բացասական, գողացող, գցող, ջարդող, փշրող, դավաճանող, չգիտեմ, այսպիսի կերպարներ եմ խաղում։ Իսկ ակում ինչպես եք փոքր ժամանակ վերաբերվել թաղային հեղինակություններին, օրինակ նրանց ասացներին եւ այլն։ Հիշում եք այն ժամանակ թղայական բաներ կար, չգիտեմ։ Դե հա ինչպես բոլոր հայ երիտասարդները, եթե դա լավ է թե վատ է, այսօր ձեր սերիալների կերպարներում կարծես դրա հակառակ կերպարն եք դուք ցույց տալիս։ Լավ ու վատը, այնքանա ես հիշում եմ իմ մանկությունն ու պատանեկությունը, որ անցել է շատ աշխույժ, հաճելի հիշողություններով։ Պատմեք մի փոքր։ Ես սարերով, ձորերով, հաճելի բնության մեջ, թե ինչպես անցել։ Մանկությունս հա սարերով, ձորերով, չգիտեմ, գետերում խեղտվելով, սարերում կորելով, բայց բավականին փոքր 8-րդ դասարանից կարծում եմ, եթե չեմ սխալվում, սկսել եմ նվագել։ Ահա։ Ինչ եք նվագել։ Դպրոցական միջոցառումներ, հարսանիքներ, չգիտեմ, այդ տարիքից սկսել եմ նվագել ու հիմնական ժամանակս գնացել է այդ ամեն ինչի վրա։ Լեռնիկ, ինչպես են անում, որ սիրը ամուսնանում են, հետո 4 տարի հետո նույնպես կնոջը շարունակում են սիրել, 5 տարի հետո նույնպես, ինչպես է այդ ընտանիքի մոդելը, որ կարողանաս ամուր պահել։ 4 տարի հետո չէ։ Իդեպ եկեք լավ հարվածենք, հետո նոր զրուցենք, որ հարցերը ստանա, այո։ Ահա, հարգելի հեռուստատուներ, լավ, ծեծում ենք մի հատ խոզի միսը, գցենք տեղը, որ մեր զրույցը ավելի պատկերավոր լինի, չխանգարենք մեր հեռուստադիտողներին։ Ոչ թե 4, մի 7-ից 10 տարի հետո, երբ որ խոսեմ։ Ձեր կինն է խանգարում ձեր Լեռնիկ։ Երբ որ սկսում ես գնալ 7-10 տարի հետո համուսնությունից, աղբղպեղ, իհարկե, սիրով ձեզ տրամադրեք, սա պղպեղը մառանիկ ընկերության, ընտրյալ հատիկ, համի գաղտնիք մառանիկ, շատ համեղ է եւ շատ հեշտ օգտագործման համար, կարող եք վերցնել, աղնել այստեղ, հետո Լեռնիկ։
Երբ որ սկսում ես իր արժեքային համակարգը, սկսում ես գնահատել, հասկանալ, թե ինչ լավ կողմեր ունի, ոնց է հյուրերի դիմավորում ճանապարհում, ոնց է քեզ արժևորում շրջապատում, ոնց է շփվում ծնողների հետ, ոնց է շփվում իր ծնողների հետ. Գիտեք, դուք ցե դա տեսնում եք ամուսնական գովքը։ Այդ ամեն ինչը բերում է հիմնավոր սիրո, որը անկախտելի է։ Դուք կյանքում ձեր տիկնոջը ցենց կոմպլիմենտներ անում եք ամեն օր, օրը մի քանի անգամ։ Ցե դա նայում Լեռնիկի դեմքին եմ ուրացում։ Ճիշտ ասում, ցե դա ասում, չմոռանաս, որ ես քեզ սիրում եմ։ Ուխ, այդ ամենակարևոր բանն է։ Այո, օրը մի քանի անգամ։ Այսինքն նկատի ունեք ամուսնությունը հետո դառնում է որոշակի կետեր, եթե օրինակ հարգանքը տեղն է, պատիվը տեղն է, չգիտեմ, այդ դեպքում նոր ամուսնությունը մտա սերը կորում է, հա։ Սերը դա ձեզ ենք այս հարցերը ուղղելու։ Չէ, սերը չի կորում, ավելի կրկնապատկվում է, ավելի է պնդանում ու կարծում եմ այնքան է պնդանում, որ ոչ մի մարդկային ուժ չի կարա դա Սեդա ինչի հաշվին է ամրանում, ի վերջո կինն ընտանիքում շատ կարևոր դեր է տանում, բոլորը ինչքան կինոներ ուզում են պատմեմ, բայց պարզվում է այդպես է, ինչ է անում? Հարգանքի հաշվին, երբ որ զույգերը հարգում են իրար, բայց ինչի հաշվին են հարգում? Ոնց ինչի հաշվին? Հիմա որ ես քեզ չասեմ, ես քեզ սիրում եմ։ Հիմա ես ես տեսնում եմ, որ մեծանում է մեր երեխան, մեծանում է Ինչ ապեք դուք տապակենք։ Տապակենք, ազատ մեկ, ձեր երեխանը մեծանում։ Ոնց ասեմ։ Ու տեսնում եք, որ լավ է մեծանում, դաստիարակությունը ձեզ դուր է գալիս։ Հիմնականում երեխաների դաստիարակությամբ զբաղվողները դրանք կարող ենք երկու տեղ դնել միանգամից այդ տապակենք։ Մենք ամեն ինչ կարող ենք անել, Սեդա, քանի որ դուք համեղել պատրաստվում եք, ոնց ասեք, մենք ձեզ կօգնենք։ Երկրորդ տարվա։ Հա, տեսնում եք, որ ամեն ինչ այո, գլխավոր դերակատարները մայրերն են, հայրերը հիմնականում կիսախանգարողներ։ Հա, դասիրակության ժամանակ մեկ-մեկ մեկ-մեկ չէ, հաճախ ինձ հետելա լինում, որ դուք խարոշի պալիցեցկին եք, ձեր կինն է։ Հա, ես բարին եմ, այսպես։ Դու բարին ես։ Բարին եմ, փորձում եմ երեխային բաժանել ճիրաններից։ Որ ասեք, բարին եք, սեդան մեղմ շփտում ա, էլի, որ հաստատ երեստո։ Որովհետև ինքը միշտ լավամարթա դուրս գալիս, ես էլ Բաթը։ Բայց երեխաներում են ավելի շատ լսում այս պարագայում։ Մեր երեխան երկուսիս։ Բայց ասենք, եթե մի բան անում, պիտի ջղայնանամ, պապան երբեք իրա վրա բարձր չի խոսացել, մի հատ հենց ասում եմ պապային կասեմ, ինքը չգիտեմ դրանից ինչա լինի, բայց չգիտեմ էտի ինչից է, ասենք գորացողը ես եմ, նկատողություն անողը ես եմ, ես հեչ։ Լսի, պապայի, որպես պապա, այդ արժեքը պահողնել ես դու։ Այո, միանշանակ։ 10-0, այս պարագայը միանշանակ, դա ձեր դիրքից է, որը կարևոր է, իսկ Լեռնիկ, ձեր ընտանիքում էլ է այդպես եղել, այսինքն դա պետքա դուք տեսնեք, սովորեք եւ սովորաբար ասում են գեներով փոխանցում։ Ահա, ինչը գիտեք, որ ասում են երեխան տան հայելին է, դա հենց այնպես չեն ասում։ Մեր ծրագրի գործընկերն է Լեհական Հանսա ապրանքանիշը, որը Հայաստանում ներկայացված է վեգա խանութների ցանցում։ Մեր տաղավարի այս յուրօրինակ կահույքը ևս վեգայից է, այն հատուկ հարմարեցված է մեր տաղավարին, և դուք էլ կարող եք պատվիրել ձեր նախընտրած ոճի, գույնի և ձևի կահույքը, հարկավոր է միայն այցելել վեգա։ Իսկ ինչ աստիճանի տապակենք, հեռուստադիտողներին էլ ասենք, մոտավորապես միջին։ Միջին, շատ քիչ պիտի տապակենք, որ դնելու ենք ջեռոջ։ Հասկանալի է, շատ քիչ, ուրեմն միջին ջերմաստիճան, այսինքն տանը, բայց շամշադին, մենք միշտ պատկերացնում ենք մարզերում ավելի ավանդապաշտ ընտանիքներ են եղել, հա, ինչպես է կարողացել այսպիսի դեմոկրատ մտքեր տարիների ընթացքում ձեռք բերել։ Դե շամշադինում չմեծացա։ Ինչպես։ Շամշադինում չմեծացա։ Չէ, հա, դուք քայ տարեկան եք եղել։ 4 տարեկան եմ եղել, որ տեղափոխվել ենք, հա։ Որտեղ եք տեղափոխվել, Երևան։ Եղվարդ։ Եղվարդ։ Եղվարդ, քաղաք Եղվարդ։ Հիմա միջև հիմա այնտեղ եք ապրում։ Միջև հիմա այնտեղ եմ ապրում։ Կարծում եմ այնտեղ էլ կմեռնեմ։ Ինչու։ Որ ժամանակը գա, պիտի մեռնեմ։ Դե դրամա համար չէ, բայց Եղվարդը ոնց որ շատ սիրում եք։ Մի տեսակ Եղվարդ հասելուց։ Շատ, ես էլ շատ սիրում։ Շատ, շատ, շատ եմ սիրում Եղվարդը։ Երևանի շատ մոտիկ ու շատ հանգիստ։ Խաղաղ, հանգիստ։ Ես ինչ եմ անում հիմա։
Տես տատիկին այստեղը, դու հիմա ես քեզ կհյուրասիրեմ Նոյանի հյութերը, որը շատ համեղ է հարգելի հեռուստադիտողներ, վստահ եմ ձեզանից շատերն են փորձել։ Ի դեպ, եթե դուք փորձեք ապակե տարաներով Նոյանը, այս պարագայում ձեր կյանքը շատ կհեշտանա այն իմաստով, որ այստեղ շաքար գոյություն չունի։ Իսկ առհասարակ Նոյանի արտադրանքը նրանով է հայտնի, որ նրանք վերամշակում են, անձամբ մրգերը քաղում են, մի խոսքով ամեն ինչ տեղի ունենում նրանց աչքի առաջ։ Խոհանոցում դուք դեռևս 1 բալիկ ունեք։ Այո, դեռ մեկ։ Աղջիկ, թե տղա։ Աղջիկ։ Դե պատմեք մի փոքր ձեր դստեր մասին։ Ինչ է ուզում, քանի տարեկան է եւ արդեն ինչ նախասիրություններ ունի, պարզ է թե ոչ։ Դուստրս կարծում եմ ինձնից տաղանդ է։ Ընդհանրեմ կարող եք մի փոքր հանգստանալ, թե դա ժամանակ անգիտակցաբար ենք խմել, այսօր գիտակցաբար։ Ահա։ Շատ համեղ է։ Շնորհակալություն։ Հա, քանի տարեկան։ Երկում ապարում, հա։ Լավ է սովորում դպրոցում։ Ձեզ նայում է սերիալներում, պապա պատմեք ինչ է լինելու հաջորդ սերիայում, որ գնամ դպրոցում մանկապարտ լեզուն պատմեմ։ Չէ, երբեք չի հարցրել ինչ է լինելու, բայց երգելու, պարելու, չգիտեմ, դերասանական, շնորք, ես այդքան, ես ինձ չեմ համարում շնորհք, շնորհալի, տաղանդավոր, բայց այդ ամեն ինչը ես նրա մեջ տեսնում եմ։ Այո։ Եվ ինձ ի՞նչն է դուր եկել հարգելի հեռուստադիտողներ, Լեռնիկի եւ իր շատ սիրելի տիկնոջ Սեդայի ամուսնության արարողության ժամանակ եղել է նրա դուստրը։ Ինչպես եք դա հաջողվել։ Իհարկե դա հասկանում ենք, ինչ ֆիկտիվ գեղեցիկ պսակադրություն է եղել։ Մի փոքր պատմեք, ինչպես հասկանում ենք, ձեր կյանքում օրիգինալ բաների պակաս չեք ունեցել։ Ոչ։ Սեդա ինչպես եղավ։ Ամուսնացանք, բայց զաքսով եւ եկեղեցով չամուսնացանք։ Ուղղակի, այսպես քաղաքացի հավաքվեցինք, քեֆ արեցինք։ Նշան դրեքին խնդրեց, ասեց կարող եմ այսօր գալ ձեր տուն։ Լավ, տենց բան չի եղել։ Ո՞նց եղավ։ Ո՞նց եղել, եկեք հիմա պարզենք։ Ամուսնացանք, հավաքվեցին մեր ծնողները, որոշեցին, որ պիտի ամուսնանանք այսինչ օրը։ Արարողություն եղավ, բայց զաքս եւ եկեղեցի չեղավ։ Չգնացիք։ Հետո 11-րդ տարում ամուսնական զաքսավորվեցինք։ Մեր աղջիկն էլ ներկա էր, շատ ծիծաղեց մեր վրա։ Մաման, պապան ամուսնանում են։ Ուրա, ինչ լավ դրամատրություն։ 15-րդ տարում էլ ես ասի, ես վստահ կարող եմ մտնել եկեղեցի։ 15 տարի դուք միասին եք։ Այո։ Շատ երիտասարդ եք երևում, 15 տարի։ Քանի տարեկանում ես ամուսնացել, Լեռնիկ։ 27։ 27 տարեկան։ Դա Շամսադինյան ավանդույթներով ուշ է համարվում, թե նորմալ ուշ։ Ուշ է համարվում, տանը մնացած այս պարագայում։ Այո, այո։ Մեր գործընկերն է Կաթենի ընկերությունը, իր բարձրորակ եւ բացառապես բնական հումքից պատրաստված կաթնամթերքի տեսականիով։ Կաթնամթերքը 100% բնական է եւ արտադրվում է Ծաղկաձորի անտառաշատ սարերում։ Ունի սեփական կովերի ферման եւ ամբողջ տեսականին արտադրվում է սեփական գործարանում։ Կաթենին առաջարկում է անարատ կաթնամթերք, որը հանգիստ կարող եք գնել ձեր եւ ձեր երեխաների համար։ Կաթնամթերքի ամբողջ տեսականին հասանելի է Երևանյան սուպերմարկետներում եւ որ ամենակարևորը միշտ թարմ է ու մենք վստահեցնում ենք, մեկ անգամ փորձելուց հետո այլևս չեք հրաժարվի Կաթենից։ Մի փոքր պատմեք նաև Սեդայի մասին, Սեդա ձեզանից հարցնենք, որտեղ եք արմատներով, ինչ մասնագիտություն ունեք, որտեղից եք։ Արմատներով Ղարաբաղից եմ, մամաս պապաս Ղարաբաղից են, ես ծնվել եմ Եղվարդում։ Եղվարդում։ Մասնագիտությունս բուժքույր, ոչ չեմ սիրել։ Չեք սիրել։ 12 տարի աշխատել եմ, բայց զորով եմ գնացել, ամեն օր գալիս էի, ասում եմ, ես գնում եմ դիմումս գրեմ Լեռնիկը, չի, մի գրի, չեր թողնում, հետո որոշեցի վարսավիրություն սովորեմ։ Էլի Լեռնիկը դեմ էր, տենց Լեռնիկ ինչու եք դեմ եղել, կնոջ չէ որ կինը ցանկանում է, դուք դիտում եք, դեմ պիտի չլինեք այս բանը։ Դե որովհետև այդ փորձաշրջանը վարսավիրության տանն էր անցկացնում։ Ավայ Լեռնիկ լավ էլի։ Մի գոր ժամանակ համբերեցի ու ունեցավ արդեն իր սեփական։ Դե հա, հիմա կներ ես բուժքույրների ընտանեկան սպառողական բյուջեն հաշվի առ եւ նաեւ վարսավիրների, դրանք կներ ես միայն բյուջեի առումով, ոնց որ Միացյալ Նահանգների եւ Զիմբաբվեի բյուջեն լինի։ Բուժքույրները որքան էին վաստակում։ Ոյ, չոսեմ էլի։ Ասեք, որ զարմանալ։ Ասեք, որ գնահատենք բոլոր բուժքույրները։ 14000 դրամ։ 14000 դրամ։ Դե ժամանակ։ Դե այն ժամանակվա 14000-ը լավ համարենք, 40000, լավ։ Բայց դե 40000-ով։ Իսկ հիմա չենք հարցնի որքան եք վաստակում, բայց հաստատ 14000-ից շատ։ Այո։ Ինչպես եք տնորինում ձեր ընտանեկան բյուջեն, ով է գլխավոր ղեկը։ Ով է կոլկուլյատորով հաշվարկում, ասում։
ծախսերը որքան ու ինչքան։ Դա տենց մի հոգի չկա մեր ֆինանսիստ, ֆինանսիստ չէ, չունենք։ Ամեն մեկս մեր հերթին ճիշտ վերահսկում ենք։ Ոչ մի բանի պակաս չունենք, նորմալ ապրում ենք։ Հետևաբար ո՞րն է նորմալ ապրել, ինչու է շատ դեպք։ Ես չգիտեմ դուք ինչքան եք վաստակում, բայց դե բոլորը ոչ մեկս միլիարդեր չենք։ Ո՞րն է մեր երկրում այդ գումար աշխատելու սանդղակը, որ պետք է մենք համարենք, որ մենք լավ ենք ապրում ու չդժգոհ ենք։ Հաս, այսպես ասեմ։ Իհարկե ինչքան շատ ենքան լավ, չէ՞, տենց։ Ոչ չեմ կարծում, չէ, ինչքան շատ ենքան շատ խնդիրներ ավելի ամեծանում էլի։ Բայց ես չեմ, ես մենք ապրել ենք փոքր ֆինանսով էլ, մեծ ֆինանսով էլ ու կարծում եմ մեր կյանքում բան չի փոխվել, մենք միշտ ասել ենք մենք լավ ենք ապրում։ Ես ստացել եմ 60,000 դրամ աշխատավարձ թատրոնից, ենթադրում։ Թատրոնից։ Ու մենք էլի չենք դժգոհել, բայց ինչի չենք դժգոհել չեմ հիշում, որովհետև ես գիտես ոնց ուրիշ աշխատանքներ եմ արել։ Օրինակ ինչով եք զբաղվել։ Ցանկացած աշխատ ընդհուպ միջև տաքսի եմ քշել։ Բայց իսկ ճանաչում էին մարդիկ, օրինակ։ Իհարկե ճանաչում էին։ Դա ձեզ համար ամբիցիայի բան չի, որ ինձ ճանաչեցին, ես ինձ համար կարևորը, որ դատարկ գրպանով տուն չմտնեմ։ Պայլերնիկ, դուք արժանի եք հարգանքի ու թող ձեր այս խոսքերը վարակիչ լինեն մեր շատ սիրելի հեռուստադիտողների համար։ Իսկ այս չգիտեմ, վատ ու լավ ապրելը դա էստեղ է։ Էստեղ է, ճիշտ է, որ ուզում եմ։ Ոչ թե ֆինանսի մեջ։ Բա, տեսնում եք ինչ լավ ամուսին ունեք։ Շատ, շատ։ Օբրես։ Իսկ այստեղ նաև կարևոր է, որ կինը, չէ, այդ դեպքում նաև այդ ամեն ինչը այնպես անի, որ դժվար օրերին ինչ որ չգիտեմ, ոնց է, մամաները միշտ դժվար օրերին մի տեղից մի հատ այնպես բիսկվիտ են սարքում կամ մի հատ այնպես ճաշ, ու ասես որտեղից հայտնվեց։ Դա էլ ունեք այդ բնավորությունը։ Այո, հա։ Ես էլ այդ դրանից եմ դժգոհում, որ շատ եմ սիրում։ Կողքի։ Կողքի դնել։ Բայց դա լավ բան է, դա երևի մեր անցած պատմությունից է, որտեղ մենք դիքը դժվար։ Երևի ես էլ միշտ ասում կարող եմ, ես հոգեբանական խնդիր ունեմ, ինչի՞ եմ ուզում միշտ տունը լիքը լինի, լիքը լինի։ Այո։ Երևի մեր անցած ճանապարհից է։ Շատ լավ, ես այստեղ եկեք նայենք, որ հանկարծ չվարվի։ Մի փոքր հեռուստադիտողներին սե դա ասեք, ինչ փուլում է։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր պատրաստում ենք միս ֆրանսիական ձևով։ Այդպես է, խոզի միս ենք վերցրել։ Սունկը տապակում ենք։ Խոզի միսը շատ քիչ ենք տապակում, որ դնելու ենք ջեռոց, հեսա տապակելուց հետո սկսում ենք հավաքել լոլիկով, բիբարով, սոխով եւ պաներով հոլանդական։ Ձեզ եմ կուզում ներկայացնել ABC մակրող միջոցները, որոնք նորություն են հայկական շուկայում եւ սա գնի եւ որակի կատարյալ համադրություն է ու ինքներդ եք հասկանում, թե որքան անփոխարինելի են այս մակրող միջոցները կենցաղում եւ խոհանոցային երուզերից հետո, երբ հարկավոր է կուտակված սպասքը լվանալ ընդամենը կաթիլ ABC-ով եւ իրավիճակը միանգամից կշտկվի։ Լեռնիկ, ինձ մի բան հետաքրքրում եւ վստահ եմ շատ հեռուստադիտողներին։ Համացանցում տարածվել էր այն վիդեոնյութը, որտեղ դուք գալիս էիք գորմեք ծաղկակաղամբ։ Այո։ Դա ինչ էր։ Սերիալ նայող մարդիկ գուցե հասկանան։ Մի հատ այսօր լույս սփրեք այդ պատմության վրա։ Չգիտեմ։ Դա ընդհանրը, այն որ տեսարանը վերջացավ, վերջում իմպրովիզացիա էր։ Կատակ։ Մտածում էի, որ դե ոչ թե մտածում էի, վստահ էի, որ հիմա իմպրովիզացիա է, որի վրա ծիծաղեցին կանցավ գնաց ու տեսա եթեր գնաց։ Այսքան դուք չգիտեիք, որ դա պիտի գնար եթեր։ Չէ, չգիտեի։ Վերջի իմ ջրիկությունների հետ։ Շատ լավ, ձեր կին ինչպես է վերաբերում ձեր հայտնիությանը։ Ունեք աղջիկ երկրպագուներ, որոնք որ գրում են, անհանգստացնում են ու փորձում եք այդ սուբորդինացիան երկրպագուների հետ պահպանել, որպեսզի ձեր տիկինը չխանդի։ Սեդա ժպտացի։ Ես չեմ խանդում, շատ կան, բայց ես չեմ խանդում։ Շատ կան։ Հա, չկան Լեռնիկ։ Ահա, բայց քիչ ես խանդում։ Ես առիթ տվել եմ, որ խանդում։ Հա, առիթ չի տալիս։ Առիթ չի տալիս։ Բայց տվել եմ։ Չէ, չեմ տվել։ Բայց ասում ես շատ կան, ի՞նչ եք գրվում այդ աղջիկներ։ Դուք ամուսնացած եք, երեխա ունեք, Լեռնիկ։ Չեմ գրվում տենց հիմնականում, սրտիկում եմ։ Սրտիկում եմ, ասում եմ արա։ Դե հիմիկվա սմայլիկները կապունեն։ Իսկ դուք միմյանց պարոլները, փասվորդները գիտեք, թե ոչ։ Այո, իհարկե գիտենք։ Բայց իմ մտքով չի անցել, որ կարևոր է իմանալ կամ չիմանալ։ Երբ որ վստահություն կա, Եթե վստահությունը կա, այո, դա ամենակարևորն է։ Բայց երբ որ չկա, արդեն դե քանի կտապակվի, դրանից հետո տապակը պիտի դնենք ջեռոց, ես առաջարկում եմ ձեզ այդ խաղալ խաղ, իսկ դուք շատ գեղեցիկ ընտանիք եք, վստահ եմ շատ լավ հյուրեր են ունենում եք։ Եթե մի օր նրանք անկանխատեսելի գան ձեր տուն, աթենքի այս սեթը կարող եք նրանց հյուրասիրել,
մի շիշ գինի էլ, որ շուրջը դնեք, հենաստացվեց նշանդրեքի սեղան այս պարագայում։ Սիրելի հեռուստադիտողներ, աթենք մսամթերքը այս տարի տոնում էր 30 ամյակը և արդեն 38 տարի արտադրանքը մեր հայկական սեղաններին է, շատերը հիմա կասեն, որ նրանք 21 տարեկան են, 22, այո, աթենքը ձեզանից այս պարագայում մեծ է և բավականին իսկական երիտասարդ ամենահավես տարիքում։ Շնորհավոր աթենքի 30-ամյակ, իսկ եթե դուք հարցին ճիշտ պատասխանեք, սեթը կլինի ձերը։ Ուշադրություն աթենքի հարցն է. Քանի գործարան ունի աթենք ընկերությունը։ Տարբերակ 1. Աթենք ունի 1 գործարան. Երկրորդ տարբերակ. Աթենք ունի 2 գործարան. Երրորդը 3 գործարան եւ 4-րդ տարբերակ Աթենք ունի 4 գործարան։ Որ տարբերակն է ճիշտը։ Առաջին։ Առաջինը, որ ունի 1 գործարան, ոչ։ 4։ 4, դուք ճիշտ եք, Լեռնիկը սխալվեց, Սեդան Տիկինը այս պարագայում ճիշտ է։ Այո, 3-ը Հայաստանում եւ 1-ը Վրաստանում։ Այս գեղեցիկ Աթենքի սեթը ես հիմա ձեզ ցուցադրեմ, խնդրեմ շատ սիրելի հեռուստադիտողներ, սիրով կտանք Լեռնիկին եւ նրա տիկնոջը Սեդային, հյուրեր ունենում եք շատ։ Ոյ, շատ։ Շատ։ Ովքեր են գալիս ձեզ հյուր։ Խնդրեմ, Լեռնիկ, սա ձեզ կամ Սեդա, դու կարող եք վերցնել։ Ովքեր են գալիս ձեզ հյուր։ Ընկերները Լեռնիկի։ Սիրում եք գինով նալ, բոհեմական երեկոներ ունենալ։ Հա, մեր տանը իսկական գինար բուք է դառնում, դե դաշնամուրն էլ կա։ Շատ հետաքրքիր անցնում, Լեռնիկը նվագում, երգում, աղջիկը սա երգում։ Իսկական նվագախումբ ընտանիք։ Ուրախացնում է, ձեզել ենք հրավիրում։ Լեռնիկ, դուք երգում եք, ես տեսել եմ մի քանի տեղ, որ շատ էլ լավ ձայն ունեք, ի դեպ։ Դա թատերականում եմ սիրում իր ձայնը, բայց ընդհանրապես լավ է, չի՞։ Չէ, շատ լավ երգում եք։ Չէ, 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 լավ չեմ երգում։ Դե, ես ասեմ, դերասանի համար դուք երգում եք լավ։ Երգում եմ, հա, բայց լավ չէ։ Դե, հիմա լիքը երգիչներից եք լավ երգում, հետ էր ասեմ։ Հա, նոտայից դուրս չեմ գալիս, բայց դե, ո՞րն է ձեր ամենասիրելի երգը, Սեդա, որ կատարում է Լեռնիկը։ Լեռնիկ, ո՞րն է, որ միշտ ասում երգի։ Նորից բացում են լուսաբաց։ Նորից բացում է լուսաբաց։ Ելույթ է ունենում Լեռնիկ Հարությունյանը, տիկնոջ Սեդայի համար և համայն հայության համար։ Անակնկալ մեզ արեք, Լեռնիկ, թող հիմա հեռուստադիտողները ձեր ձայնը գեղեցիկ վայելեն։ Հենա Սեդան էլ ասում է, այո, ձեր տիկնոջ համար։ Այդ երգն է երգը։ Հարգելի հեռուստադիտողներ, տեսեք սերիալային կերպարներից բացի ինչպիսի անակնկալ հիմա կմատուցի ձեզ համար Լեռնիկը։ Բացվում է լուսաբաց։ Այո, մեզ մոտ խոհանոցում աղու հացով ձեզ դիմավորել ենք։ Նորից բացվում է լուսաբացը, իմ առաջին ու վերջին սեր, երկինքը աչքերիդ պես թացե, ճակատագրից, ճակատագրից, ճակատագրից փոքված նվեր։ Այս ինչ ուզիչ, մի տեսակ շատ ուզիչ երկե, դրա համար եք սիրում։ Շատ։ Կարծում եք, որ ձեր տիկինը ձեր ճակատագրից փոքված նվերն է, Լեռնիկ, բարձր։ Իրականում այդպես է, հա։ Իրականում այդպես։ Այո։ Շատ է ձեզ գնահատում Սենդա այս իմաստով։ Սովորաբար հայ ամուսինները մի տեսակ չարտ կարող շատ սիրեն, բայց չեն արտահայտում։ Չէ, ինքը շատ է արտահայտվում։ Համ իմ հանդեպ, համ երեխու։ Երեխու։ Հա, երեխու մեջ շատ։ Համարում որ ճակատագրից ըն որ երիտասարդ ժամանակ շատ-շատ էի սիրահարվում, շատ-շատ, ամեն օր սիրահարվում էի, բան, բայց Սեդային ընտրեցի ու դա հենց այնպես չէր, որ ասեմ տենց մի խելագ առվել էի, չգիտեմ ինչ, ընտրեցի։ Հիմա հասկանում եմ, որ իրոք ճակատագիրը Սեդային բերեց ու դրեց ինչ ճանապարհ։ Սերն ու ընտրությունը, ախար խոսում ենք սիրո և ընտրության մասին։ Ասեն, սա ընտրություն է, թե սեր։ Ցանկալի է, իմ կարծիքն է դա, չգիտեմ, սուբյեկտիվ ասեմ, թե օբյեկտիվ։ Հենց ձեր կարծիքն է։ Հա, իմ կարծիքն է, ես չեմ ասում, ես ճիշտ եմ, բայց ամուսնության համար պիտի ինտերես, կարծում եմ։ Պիտի ինտերես։ Պիտի ինտերես, որ թե չէ սիրահարված ամուսնությունները, որ խելքահան եղած, չգիտես ով է, ինչ է, ինչ բնավորության տեր ամեն ինչը քո համար հետ։ Բայց չէ, որ այդ ռոմանտիզմն է, ծաղիկներ, թե դա ինչ որ մի շրջան է ու անցնում գնում է։ Հետո ամուսնությունից հետո տակ ինչ անանալու։ Էհ, Լեռնիկ ջան, այսինչ հետաքրքիր բաներ ասի։ Դուք մի փոքր պատմեք, կարծես թե մայոնեզը խառնեցիք։ Հա, պանրի հետ ենք խառնում։ Իդեպ, ջերոթը միացնենք արդեն։ Հա, միացնենք։ 220 աստիճան։ 220 աստիճանի վրա։ Ես տամ ջերոթից այս թավան, երևի թե այնտեղից բերենք ու տեղափոխենք այստեղ։ Կարող եմ ես սա բռնել, դուք տեղափոխե։ Հիմա դնում ենք միսը։ Սեդա, փաստորեն լեգենդներ այն մասին, որ դուք շատ համեղ եք պատրաստում, դրանք սուծ չեն։ Միտեսակ տեսքից ու որակից երևում է պատրաստելուց, որ լավ եք պատրաստում։ Բայց Սեդան մի բան է, շատ լավ պատրաստում։
Tolma. Lernic, în ce vorbodor, astfel merg tolma în amena la mine, iar ce am cascat, sunt baiți, amen mec, în ce mi-a durat banan, în ce oraz nu m-a sedat în te voci. Ha, oraz nu m-a citit, am durat camera asta, nu merg tolma. Asta este un cadou mec vrean, ha, scațat, e Franția Canzevova. Este paragraful vor că lini. Vă întorc, sunt chi hutner, ha? Ce? Ce? Pet și hutner. Ֆրանսիական ձևով ռեռնիկ երեղել է, որ դուք գակտուն տեսնեք, որ ձեր կինը ձեզ համար մի հատ շատ հավես ընթրիք է պատրաստել մեծ վեճից կամ կռվից հետո, այն որ դիվանագիտական թայլ է։ Կռվից հետո չէ։ Չէ, կռվից հետո ինչ։ Չէ, կռվից հետո ինչ ընթրիք այս բարագայում։ Իսկ ինչպես եք բարիշում կռիվներից հետո, չեմ ասում։ Ռեռնիկն է։ Դեռնիկն է։ Դեռնիկը չի կենցաղային խնդիրներն է։ Չէ, բարիշել է, դու ես առաջին քայլն անում։ Պաստորեն կենցաղն է լի միևնույն է կրվի պատճառը։ Տեսակ խաչաձև հասերի դեպքում պարզեցիք, ի՞նչ կենցաղային հարց։ Ես տեսակով խաղաղասեր եմ, ես չեմ սիրում, որ մեկը մեկից նեղացած է, առավելևս մի տան մեջ։ Հա, դե այդպես ապրելը ճգնաժամային կլինի։ Երկար է ձգվում, մի հատ էլ գալի ասում են հերևություն։ Մի հատ է գալիս ասում են հերևություն։ Հիմա շարում ենք սոխը։ Մի հատ տեսեք ինչ գեղեցիկ ձևով է ամեն ինչը պատրաստում սեդանը։ Սեդա, իսկապես շատ գեղեցիկ եք պատրաստում, գաղափար չկա ռեստորան բացելու։ Չէ։ Չէ, չէ, մենակ ձեզ համար։ Չէ, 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 համար։ Քանի՞ ժամ այսօր փաստում ոչ մի։ Շատ գեղեցիկ է ստացվում տեսքը եւ կենցաղային որ թեմաներն են, որ ձեզ նյարդայնացնում են ու դուք ուզում եք որպես արտիստ դա դուրս գա ձեր կյանքից։ Հետը տամանի հեղուկ կբերես։ Հետը տամանի հեղուկ կբերես։ Կլինիկական մահ։ Հետը տամանի։ Իդեպ, սիրելի հեռուստատեսողներ, եթե ձեզ այդ ամանի հեղուկ են ուզում, այս պարագայում լեռնիկ, դուք նույնպես կարող եք օգտվել ABC առաջարկած ամանի հեղուկները, որովհետև որ բերեք, սեդան երկար կօգտագործի, ու շուշ ձեզանից կուզի ամանի հեղուկ, որովհետև մեկ կաթիլը բավական է խոհանոցը կարգի հրավիրելու համար, սեդա դուք արդեն գեղեցիկ տորթ եք պատրաստում։ Այո, շատ համեղա լինելու։ Սա ֆրանսիական էլ չէ, ճիշտն ասած, մեր դերևս եղած ճաշատեսակներից ամենագեղեցիկներից մեկն է, որը անկեղծորեն ստացվել է եւ արտաքինով եւ պատրաստական։ Սա է պանիրը, հալվո հոլանդական պանիր։ Լեռնիկ, ինչ հրաշալի ընտրություն եք արել։ Ձեզ այդքան սիրում են ձեր կինը, համեղ պատրաստում է։ Էլ ինչ եք ուզում Լեռնիկ այս կյանքից։ Իդեպ ինչ եք ուզում։ Ինչ եմ ուզում։ Այո։ Ես կյանքից այնքան քիչ բան եմ ուզել։ Ես չեմ հիշում, որ ինչ որ մի բան ուզեմ։ Ինչը որ ունենք շնորհակալ լինենք, այո, մնացածն էլ կտրվի։ Աղուհացով, ինչպես ասում են։ Այո, աղուհացով։ Իդեպ ձեզ դուր եկավ մեր հաղորդումը հաճելի։ Շատ, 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 շատ։ Անկեղծ այո, հա։ Ինչու՞։ Էլի կգամ։ Էլի կգամ։ Մեծ աչիկով ձեզ կընդունենք, երի աղուհացով կդիմավորենք, այդ դեպքում կլինի երկրորդը, որ ձեզ դիմավորեն ենք այստեղ։ Պանիրը մի քիչ շատ է։ Ու մի հատ տեսեք, որ կողքերից երևի միակ այս հատվածն է, որ sense թեթև ընկել է, ամբողջությամբ։ Հետո ո՞նց են կուտելու սա։ Այս գեղեցկությունը։ Դե ինքը կա։ Ձեր հարգելի հեռուստադիտողներ, ամենահավես պահերից մեկն է, միան տեսեք Լեռնիկի կինը ինչ հրաշքներ է գործել այստեղ Լեռնիկն էլ Մուրադի դեմքով։ Հպարտությամբ։ Իհարկե բոլորն եք հպարտանային այս պարագայում։ Շատ գեղեցիկ տեսք ունի, սա գտնենք ջերոսը, որքան ենք թողել այնտեղ։ 15 րոպե։ 15 րոպե։ Սա արդեն պատրաստ է։ Իդեպ ի՞նչ պատրաստվեց։ Շատ։ Շատ արագ եւ հեշտ։ Մեր գործընկերն է Նոյան Ապրանքանիշը, որը ավելի քան 20 տարի հայկական շուկայում է եւ վաղուց ապացուցել է, որ որակի առաջատարն է։ Ընկերությունը իրականացնում է արտադրական ամբողջական ցիկլ մրգերի եւ բանջարեղենի աճեցումից մինչեւ վերամշակում եւ փաթեթավորում։ Նոյան արտադրում է բնական հյութեր, որոնք 100% բնական են եւ կարող են դառնալ ձեր եւ ձեր երեխաների սննդակարգի անբաժան մասը։ Դեյս պահածոները առանձին պատմություն են, դրանք պատրաստված են հայկական ավանդական խոհանոցի բաղադրիչներով եւ միայն հատընտիր բանջարեղենից ու բնական բաղադրիչներով։ Օ՜, ինչ հաճելի բույր ու ինչ լավ տեսք։ Շատ հավես է ստացվել։ Դե դրա համար է Լեռնիկը սիրում է ձեր պատրաստած ուտեստները, սեդա։ Տժտժում է մեր շատ սիրելի ուտեստը միսը ֆրանսիական ձևով։ Պիտի համտեսենք սա։ Ուրիշ տարբերակ չունենք։ Հաթ-հաթ այդպես։ Կտրատել ու տեսնում ես ինչ ձևերը կան արդեն։ Առաջինը
Lernikin. Lernik կարող եք փորձել, թեև դուք ձեր տիկնոջ պատրաստված է, վստահ եմ շատ եք փորձում. Ի դեպ, ես առաջարկում եմ եւ դուք էլ նախապես ասել եք թթվածները. Այնինչ հաճելի ստացվեց. Դե ինչ, սիրելի հեռուստադիտողներ, թթվասերը Կաթերինն ենք մենք ընտրում, մի փոքր կողքը թթվասերով ուտելը այս ուտեստը կդարձնի շատ ավելի համեղ, իդեպ ընկերներ, կարող եք դուք նույնպես համ տեսել, այսերը այսպես կարող ենք դնել կողքը ու տնական ուտել, լավն է, շատ, ճիշտ ասա Լեռնիկ, ինչի հաշվին ասենք համով, շատ համով, իրոք համով, դե որ համերջինում ամեզ ամեն ինչի հաշվին, նիստում է նաև նրա համար, որ դուք խոզի մսի վրա դրեցիք սունկը, երևի այդ համեմունքներն էլ տարածվեց, շնորհակալություն, աղուհացով, այսօր դիմավորեցինք Լեռնիկին և Սեդային, շատ հրաշք ընտանիք, որոնք պատմեցին, ասեցինք, խոսեցինք, ծիծաղացինք, ձեզ մեծ հաջողություններ և հաջողություն ասենք նաև մեր շատ ելի հեռուստադիտողներին.